Ռուս-վրացական վերջին զարգացումներից հետո Հայաստանը փորձում է տարածքի կոթային փոխադրումների կենտրոն դառնալ Ռուսաստանի եւ Վրաստանի միջև։ Քաղավիացիայի օթային փոխադրումների կարգավորման վարչության պետի տեղակալ Ստեփան Փայասլյանի խոսքով ավիաընկերությունների միջև արդեն սկսվել են քննարկումներ, թե ինչ տարբերակներով է հնարավոր Հայաստանով Ռուսաստանի եւ Վրաստանի միջև օթային հաղորդակցություն իրականացնել։ Տարբերակներ կան, որ Վրաստանից ավտոբուսներով բերեն դեպի Երևան ուղևորներին եւ հակառակ այնուհետեւ թռիչներ իրականացնել Երևանից կամ Գյումրուց։ Տարբերակներ են քննարկվում, որ մենք ունենք նաեւ Georgian Airways-ը, որը թատրոնը Թբիլիսի Երևան ուղղությամբ շաբաթական 7 հաճախականությամբ կգնապատկեր այդ չվերթներ հաճախականությունը եւ հետեւաբար դառնալ տրանզիտ տարբերակով, այսինքն Թբիլիսի Երևան եւ այնուհետեւ ռուսական ավիաընկերություններով դեպի Ռուսաստանի քաղաքներ։ Հուլիսի 8-ից Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի արգելանքով Ռուսաստանից դեպի Վրաստան չվերթները կդադարեցվեն։ Պուտինը նման արգելք էր դրել Թբիլիսիում կազմակերպված հակառուսական ցույցերից անմիջապես հետո։ Վրաստանի մայրաքաղաքում դժգոհության ալիք էր բարձրացել, երբ ուղղափառության միջխորհրդարանական վեհաժողովի ժամանակ հակավրացական հայացքներով հայտնի ռուսաստանցի պատգամավոր Սերգեյ Գավրիլովը նստել էր Վրաստանի խորհրդանի խոսնակի աթոռին։ Հայաստանում այժմ քննարկվում է նաև երկաթուղու տարբերակը։ Թռիչքներ Ռուսաստանից դեպի Գյումրի, Հարավկովկասյան երկաթուղով էլ Գյումրիից Թբիլիսի ուղևորափոխադրումներ։ Հայաստանի վարչապետի ավիացիայի հարցերով խորհրդական Հակոբ Ճաղարյանի տեղեկացմամբ դեպի Ռուսաստան թռիչքներ իրականացնող վրացական ավիաընկերություններն արդեն պատրաստվում են Հայաստանով չվերթներ իրականացնել։ Գլխավոր տեղափոխող այնտեղ Georgian Airways-ն է, Airzen-ն։ Երզենան հանդիսանում է հայկական Արմենիա ավիաընկերության գործընկերը եւ քուր ձեռնարկությունը նրա բոլոր չվերթները կկատարվեն կամ Գյումրիով կամ Երևանի Զվարթնոց օդանավակայանով։ Հայաստանում գործող Արմենիա, Տարոնավիա եւ Ատլանտիա եվրոպյան ընկերությունները վարչապետի խորհրդականի հետ քննարկման ժամանակ պատրաստակամություն են հայտնել Թբիլիսի եւ Մոսկվայի միջև օթային հաղորդակցություն կազմակերպելու համար։ Արդյոք արդեն չվացուցակները հաստատվել են, երեք ընկերություններից դեռ հստակ պատասխան չի տրվում։ Սակայն Արմենիա ավիաընկերության փոխտնօրեն Գևորգ Խաչատրյանն ավելի վաղ Facebook-ում գրել էր, որ Արմենիան ծրագրում է հուլիսի 9-ից օրական երկու չվերթ Երևան-Մոսկվա-Երևան, Մոսկվա-Երևան-Թբիլիսի Երևան-Մոսկվա ուղություններով։ Վարչապետի խորհրդականը մտավախություն ունի ռուսական հիմնական ավիափոխադրողները հնարավոր է Ադրբեջանի միջոցով թռիչքներ իրականացնեն դեպի Թբիլիսի։ Հիմնական ռուսական ավիափոխադրողները Аэрофлоտը, Սիբիրը, S7, Ուրալը ունեն գործընկերական եւ ինտերլայն պայմանագրեր Ազալի հետ, և կարծում եմ, որ կօգտագործեն իրենց ադրբեջանական կողմը կօգտագործի այդ հնարավորությունները, այդ ընկերությունների թռիչքները համակցելու Բաքվի, չեմ կարծում, թե Բաքվի հնարավոր է Գանձակի օդանավակայանում։ Իդեպ ռուսական պետական Վեստի 24 հեռուստալիքով մեկնաբանը հայտնել էր, թե օթային փոխադրումները Մոսկվայից Թբիլիսի Բաքվի միջոցով կրկնակի էժան կարժենան, քան Երևանով։ Հայաստանում դեռ հաշվարկներ չկան, սակայն վարչապետի ավիացիայի հարցերով խորհրդական Հակոբ Ճաղարյանն այդքան էլ իրականությանը մոտ չի համարում ասվածը։